է լինում փակի։ Որ սխալ հիմա շտկում եմ։ Էլինա ջան, բավականին ուրեմն լավ է ստացվել, բայց այն ինչը որ ես հիմա փորձում եմ ուղղել, դու էլ երևի ակնհայտորեն տեսնում ես, որ ուրեմն ստվերային հատվածը, բռնակը, որը որ ավելի ուրեմն կազմակերպվեց, ավելի դարձավ բռնակ, հա, ոնց որ պետք է լիներ։ Մի փոքր էլ կառուցում է, եթե ուշադիր նայես։ Նկարչության մեջ կարևորը կառուցումն է։ Ճիշտ լավ տեղադրել ես, բայց կառուցումը, եթե նկատում ես, մի փոքր պետք է բարձրանա վերև։ Ավելի պնդացավ և կուժը դարձավ ինչ, սիմետրիկ ավելի։ Ինձ զգացողությունը շատ լավ է։ Տրամադրող նկար է։ Էլի կառուցման է, էս էլ է կարևոր, ուշացիրուն դետալը։ Պետք է ուշադրություն դարձնես։ Մի փոքր էլ այս մասը, ուրեմն կհաստացնես, որ նաև թեքությունը ավելի ճիշտ լինի։ Այստեղ նենց համով ես արել, նենց քաղցր է։ Հենց այդպես էլ կարաս թողես, այսինքն զգացվում է մրգի գույնը, տրամադրությունը։ Սիրում ես խաղող։ Շատ։ Խաղող։ Իսկապես սեզոնը չի իհարկե, բայց ես Օգոստոսին։ նամանավանդ խաղողորհնեքին։ Թարգմանության, լատիներեն թարգմանության, նատյուրմորտը նշանակում ունի ինչ-որ բնություն, անգլերենից թարգմանած, նշանակում է մեռած բնություն, այսպես կոպիտ է հնչում, բայց այդպես է, և դա նկարչության մեջ ամենակարևոր և ամենաիդեալական ուսուցողական, ուրեմն, առաջադրանքն է, որը որ դու հիմա անում ես։